ժամանակավոր կառավարությունը առաջին պարտականություն է ունենալու ազատ արդար ընտրություններ անցկացնելու։ Եւ այդ կառավարության անդամները կամ այդ կառավարության ղեկավարը այլևս առաջադրվելու իրավունք չի ունենա։ Դա պայման է։ Լավ։ Էս մեկ խնդիր։ Երկրորդ, եթե դա տեղի ունենա վաղը, ասինքն 6-7 ամիս էլ լինի մինչև ընտրությունները, ապա կառավարության երկրորդ խնդիրը լինելու է, երկրորդ երեք խնդիրներն ասեմ, հա, որովհետև շատ երկար չի կարող լինի, էլի, հասարակության տարբեր շերտերի միջև համերաշխության հաստատումը, անվտանգության բաղադրիչ է դա։ Զինված ուժերի արագ ամրապնդումը եւ երրորդը մենք մեր դիվանագիտական գործունեությունը պիտի է կտրուկ բարելավենք, ոչ թե այսպիսի քաղաքականություն վարենք, որ իրանք ասում են հավասարակշռված կամ հավասարակշռվող քաղաքականություն, իսկ ես համարում եմ դա, կներեք օտար բառի համար, քյանդրբազություն, ասինքն լարախաղացություն,